Սովանիսյանը Հովանիսյանների յուրահատուկ հետրիկ են ձևավորել մրցավարները։ Չորրորդ պաշտոնյանը Սարգիս Խաչատրյանը, պատվիրակ Միքայել Ասրատյան, տեսուտ Չանդրանիկ Բոնջուկյան, Վարի Սենյակում էլ աշխատում են Արտեմ Գասպարյանը եւ Գևորգ Շահկալդյանը։ Հանդիպումը մեկնարկած է Ալաշկերտի ֆուտբոլիստներն են անցնում գրոհի։ Ռաֆայել Նազարյանն է ձեր էկրաններին։ Մայ ֆուտբոլիստները կարողացան վերադարձնել գնդակը եւ առաջին փորձը հյուրերի կողմից դիրքային գրոհի եզրից են նետելու բկմայի ֆուտբոլիստները։ Այնպես բկման մոտ էր նախորդ խաղում իր առաջին հաղթանակը տոնելու Ալաշկերտի նկատմամբ։ Գրենիկ Պետրոսյանը պայքարի մեջ է, ին պաում է գնդակը եւ ստացվեց վերջապես գրոհ արվածով եզրափակել Գևորգ Տարախչյանը։ Հաղթեց երկրորդ տարկում, բայց Գալ Միրզոյանն է փոխանցելու Արթուր Միրանյանը եւ Արտակ Գրիգորյանը նույնպես դուրս են եկել նախավարժանքի եւ հրաշալի արված է կատարում բկմայի ֆուտբոլիստը, բացված է հաշիվը։ Գրենիկ Պետրոսյանն է աջողության ասնում հերթական անգամ։ Վերջի շրջանում այս արձակվողը նույնպես զգալիորեն բարելավել է արդյունքները եւ հերթական գոլը հրաշալի արված էր։ Միսակը փորձեց հեռացնել, բայց չկարողացավ, արվածը շատ լավն էր Պետրոսյանի կողմից։ Ահա եւ այն դրվագը, որտեղ Գրենիկ Պետրոսյանը հաղթող է դուրս գալիս երկրորդ տարկում։ Միանգամից Միրզոյանի փոխանցման արձագանքեց եւ հրաշալի արված է կատարում։ Մենք սրան բկման արջևում է Գրենիկ Պետրոսյանը։ Իհարկե այս ամենաավելի հետաքրքիր ընթացքապահովի հանդիպմանը նախ անկախ նրանից թիմերից որը կբացեր հաշիվը, ինչ որ նմանատիպ իրադարձություն պետք էր խաղի 4 գոլից 3-ը վերջին ինք խաղում է խփել Պետրոսյանը Շիրակի դեմ խաղում դարձավ հրաշալի գոլի հեղինակ, նոյի դարպասը գրավեց եւ խնդրեմ հիմա էլ աջողության է ասնում Ալաշկերտի դեմ, իսկ սա 11 մետրանոց է։ Բկմայի ուրախությունը երկար չի տևում։ Սավեն Հովանիսյանը շատ վստահ ցույց տվեց 11 մետրանոց նշակետը, գնդակին մոտենում է Արտակ Եդիգարյանը, ֆուտբոլիստ, որը թիմերի նախորդ խաղում, ինչպես քիչ առաջ նշեցի, ավելացված ժամանակում գոլի հեղինակ դարձավ, Ալաշկերտին փրկեց պարտությունից։ Դանիել Աղբալյանը խախտեց կանոնները, այո, իսկապես կար կանոնների խախտում եւ իրավացի էր մրցավարը ցույց տալով 11 մետրանոցը։ այս գտնապատկերը որպես մի փոքր Նարեկ Գրիգորյանին, Տիագո Գալվաոին, խաղանկերոջը եւ Դմիտրո Խիլիոբասին եւ կբարձրանա ընդհուպ 8-րդ տեղ։ Տեսնենք Արտակ Եդիգարյանն դեմ Արման Ներսեսյանի ներողություն, դանդաղ թափավազք եւ քիչ էր մնում բկմայի դարպասապա փրկեր, բայց Եդիգարյանի հարվածն էլ աստորեն ուժեղ ստացվեց եւ անհասանելի դարպասապայի համար հաշիվը հավասար է 1-1։ Շատ արագ թիմերը փոխանակվում են խփած գոլերով եւ էլ ավելի հետաքրքրացավ առաջին կեսի վերջին հատվածը, կռայել էր Արման Ներսեսյանը եւ մոտ էր հերոսանալու, բայց երևի մի փոքր ավելի վստահ պետք է ցատկեր։ Ներն այնքան էլ մեղավոր չեն գրոների երկրորդ փուլում Ալաշկերտի ֆուտբոլիստները չեն կարողանում այնպես գործել, որ միացնեն եզրափակիչ հատվածում արձակման գծի ֆուտբոլիստերին, իսկ բկման կրկին վտանգավոր է գրոհում եւ հաշիվը դառնում է 2-1, ինչպես ճեղքեցին Ալաշկերտի պաշտպանությունը։ Դանիել Աղբալյանը երկրորդ խաղում անընդմեջ դառնում է գոլի հեղինակ։ Ոչինչ չեր հուշում, բայց բկման կարողանում է երկրորդ գոլը ուղարկել Միսակի դարպասը։ Շատ արագ ամեն ինչ զարգացավ, կրկին աջեզրով շարժվեցին առաջ եւ թե ձախտևում Ալաշկերտի պաշտպանությունը թերացավ, թե կենտրոնում ազատություն էին տվել Դանիել Աղբալյանին, տեսեք ինչպիսի ազատություն ունի։ Սա աններելի է իհարկե։ Անդրանիկ Քոչարյանն է
Ներողություն, Արամ Քոչարյանն է հայտնվել Թուգանային հրապարակի կենտրոնում, իսկ ուր են նրա խաղակերները։ Համար 77 աչից Արման Խաչատրյան, 15 ձախից Դանիել Կարիլյո, համար 27։ Հնակետային դիրքում Սարգիս Շահինյանին և Արամ Քոչարյանին փոխարինեցին Արտակ Գրիգորյանը և Տիագո Գալվան, բնականաբար Գալվանն ավելի շատ հարձակողական լավ աշխատեց Մենեզեսը, Արման Խաչատրյան փոխանցում Թուգանային հրապարակի կենտրոն, Տարակչյանը լավ չկարողացավ վերացնել և հետևում է Արված Եյսոնի կողմից Արման Ներսեսյանի առաջին Նալբանդյան բախվում է, Նալբանդյանը մրցակցին այստեղ էլ կարծես մաքուր էր մրցավարը, թույլ է տալիս շարունակել հանդիպումը և հետևում է Ագդոնի Արվածը, որին Ալաշկերտի շարքերը ու մասնիկ է Ալաշկերտի հարձակման գծում, մի անգամից հիմա Միրանյանին ենք տեսնում գրոյի մասնակցելիս, փոխանցում է Կարեն Նալբանդյանի ուղղությամբ, բայց ուժեղ էր վերջինիս համար ձեռքին, բայց դիտումն ոչինչ չկար և մրցավարը թույլ է տալիս շարունակել հանդիպումը, ուրոշ Նենադովիչ, Նենադովիչ փրկում է Արման Ներսեսյանը, ոչ ոքի խաղաց Շիրակի հետ, Աբովյանում հաղթեց Նոային 2-1 հաշվով, հիմա հետևենք այս գրոյին, Գրենիկ Պետրոսյան փրկում է Միսակը և Գրենիկ Պետրոսյանը կարող էր էլ ավելի վստահ առավելություն տալ, հաղթում է Մեսա երկրորդ հարկում, Կարիլյո չի ավարտվել գրոյ, Կարիլյո և հրաշքով է փրկվում բկման, հրաշքով է փրկվում բկման բաս թողած գոլից, Մկրտչյանն է հեռացնում, չկա խախտում Դանիել Աղբալյան, Տարախչյանի ուղղությամբ զարգացնում է արագություն Գևորգ Տարախչյանը, բայց հոգնել է նաև Տարախչյանը և վերջ բարեկամներ, բկման հաղթում է հերթական անգամ, բկման ևս մեկ հաղթանակ է տոնում, վաստակում է 30 միավոր և հավասարվում Արարատի, սա էլ շատ հետաքրքիր պայքար է։